Անուն հոր եւորդ ո եւոքվին սրբո ամեն Արաբոդյան այս աղոտքը եւ բանավոր բաշտամունքը ընդունե ամենագալ ամենամեծ Աստված քու երկնային անաբական խորանդուտ հարգերուտ մեջ արդարության եւ իմաստության լույսը ծագե մեր վրա եւ մեզ լույսի ու ցերեկի որդիներ թարցուր որպես երբ օրը բացվի, երբ յուղազությամբ վարենք մեր կյանքը և առանց կայտակության իր գադարովին հասցնենք, որովհետև թուն ես մեր օգնականն ու փրկիչը, քեզի կվայելեմ փառքը, իշխանությունն ու բադիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Բարի լույս, բարի արաբոց, սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի հայրտիներ, ուր որ գտնվի, կողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցած եղբայրակության հոգեոր ամբիոնին անուններով։ Փառք ուտանք Աստծո այս արևածագին համար, այս արևաշող արշալույսին համար, որ բարգեւեց մեզի։ Եվ նոր շապատասկիսպը մեր պացվեցավ մեր արջև իր ողորմությամբ։ Այո, շատ են մեզ մդահոքող վիճակները, զնդեսական, առողջական, ընգերային, ընդանեկան, բայց աղոտքով գսկսինք և իր առաջնորդությունը գխնդրենք, որ Աստված խաղաղության մեջ պահի մեր սրդերը, մեր մտքերը և մեր հոգիները, որովհետև եթե խաղաղություն չունինք, չունինք երջանկություն, չունինք հանգստություն, և այդ խաղաղությունը միայն Աստծո խոսքը մեզի կբարգեւե, Աստված ինքը մեզի կբարգեւե։ Ուրեմն պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորագրով հատվածը. Սուրբ Հոգին Տերը փորձության ժամանակ։ Գրնանք ուրախությամբ տանիլ փորձությունը։ Այո, գրնանք, եթե երբեք լեցունենք Սուրբ Հոգիով։ Արաքյալները լեցուն էին Սուրբ Հոգիով։ Ուգաս գվգայեթե, անոնք ուրախացան դիրոչ անունին համար անարգված ու ձեց գերած լարուն համար, կործ կարակելոց 5:40-41 Մենք գուրախանանք, եթե դիրոչ անունին համար անարգվինք։ Երբ հարազանք հարուցվեցա Բողոսի, Բարնաբասի և հավատացյալներուն թեմ, գրեցնենք, թե ինչպես դիրոչ աշակերտները ուրախությամբ, երբ Սուրբ Հոգիով գլեցվեին։ Բողոս արաքյալ խոսքը ուղելով Թեսաղոնիկեցիներուն գսե, հագարակ ցերգրած բոլոր նեղություներուն Սուրբ Հոգին բարգեված ուրախությամբ ընդունեցիք մեր կարոզությունը։ Ուրախությունը Սուրբ Հոգին բարգեւները մին է, Քաղաթացիս 5:22 Ուստի, առանց Սուրբ Հոգին չենք կնար ուրախությամբ տանիլ կյանքի փորձությունները։ Որպեսզի ուրախանանք հալածանքի ժամանակ, կարևոր է հիշել, որ մենք Հիսուսի հետևորդները ըլլալուս համար է, որ կհալածվինք։ Հիսուս իսկ պատվիրեց, որ ուրախանանք, երբ նախադվինք ու հալածվինք իր հետևորդները ըլլալուս համար։ Ուրեմն սիրեներ, Սուրբ Հոգին ինքն է, որ ուրախություն ու դա մեր սրդին հալածանքի ունեցության ժամանակ։ Թույլ տանք, որ Սուրբ Հոգին ինք ներգործե մեր էութենեն ներս, որպես այս բոլոր փորձություններուն ուրախությամբ և պատրաստվածությամբ դիմակայենք։ Ձեզ կմաղթենք Բարի խաղաղ շաբաթասկիզբ, Աստծո օրհնությամբ և օրհնություններով լեցուն անփորձանք և անվտանգ սիրելիներ։
Թողասված փորոր դալբահի ուր որ արգա գտնվիք, ամեն եսակ վտանգները, արգազները, ակսիդանները, հադուգորեն մեր աղոտներում մեջ հիշենք, Քուվեյթի մեջ գտնվող մեր Հասմիկ քույր Նիկոլյանը, որ 3 օրեի վեր ձանր իրավիճակի մեջ է գտնվի, հադուկ քուրքուրանքի սենյակին մեջ, ինտենսիվ կեր, Քուվեյթյան մեկ հիվանդանոցների մեկում մեջն է, սիրտը 30 արա 100 աշխատի, ուրիշ բարդ վիճակներ ունի, աղոթենք, որ Աստված կատարյալ առողջություն դա և վերակտնեի առողջությունը Հասմիկ քույրիկը։ Նաև աղոթենք Կանադայի մեջ գտնվող մեր Մարալ քույր Շիրիշյանին, ամուսնուին համար, Խորենին, 64 տարեկան, որ Կանադայի երկուշաբթի օրով գոգորդի քաղցկեղ ունի, ուր ունի, և այդ ուրը, որ պետք է հանեն գոգորդեն, անշուշտ արվեստական գործիքներով խոսելու պիտի սկսի, բարդ գործողություն է։ Աղոթենք, որ բժիշկները կատարյալ իմաստություն դան և հաջողությամբ պսակվի այս վիրաբուժական բարդ գործողությունը։ Եվ ասված համբերություն դա Մարալ քրոջ և իր հարազատներուն Խորենին։ Թող ասված փորոյդ առողջ պահե սիրներ, մեր փորոր հիվանդներուն համար գաղոթենք, շատ է թիվը։ Թող ասված իր ձեռքը թռնի փորորին վրա և գադարել առողջություն բարգևե։ Քուհար քույրը Հայաստանի մեջ, Սիրան քույրը Լիբանանի մեջ նույնպես անգողենին գծարայե։ Ձեզ գմախտենք բարի աշխատանքի օր։